հարկը շատ աստված, խաչովդ փրկվենք, ազգս փրկվի, Հայաստան աշխարը փրկվի խաչովդ. Հաղթելու եք ներու որդիներին, ներու որդիներին հաղթելու եք։ Մի քաշեք շողը։ Մատ մի բուրկ։ Վայ, ոչինչ դիմացեք, ոչինչ, թող այս սենց ուզենք գնան Հիսուսի մոտ։ Վա, թող ապար։ Օրդնի ալե հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իր մերելոց, մահովս մատոխյած և հարությամպն յուրով, մեզս կյանս Parkeviat, es angneluyem nama park havitians amen. Pokri krestak, Christos haya. Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Ժորժան, մի քիչ հետ գնացեք էլի։ Ամեն։ Հիսենքը կգա ջանս, անպայման կգա, բոլորը կկպնեն։ Քրիստոս հարյավի մերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Քրիստոս հարյավ։ Քրիստոս հարյավի մերելոց։ Մի արեք ուծ։ Thank you.